Պարոն Սրափիոնյան, ըստ էության մենք տեսանք, որ երեք Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ նախատեսվում է մարտի 1-ին եւ հանրահավաք եւ վերդ իր կոմունակիստներին կոչ արեց հավաքվել հրապարակում։ Ինչպես կգնահատեք նման հայտարարությունը եւ նաեւ արդեն արձագանքներ կան եւ տարբեր այսպես մեսիջներ, որ վարչական ռեսուրս է կիրառվելու, խնդրեմ ձեր գնահատականը։ Ամենց առաջ բոլորովին չեմ զարմանում, որ Նիկոլ Փաշինյանը այս մանիպուլյատիվ ձևով կազմակերպում է հանրահավաք եւ երթ։ Մենք արդեն դրա փորձը ունենք, տեսել ենք նաեւ 18 թվականին նրա կազմակերպած այս ամբողջ խառնակությունը երկիրը դեպի անդունդ մղելու նրա գործնեությունը, այնպես որ այլ բան Նիկոլ Փաշինյանից սպասել պետք էլ չէր։ Ես չգիտեմ, թերևս շատերն էին համոզված, որ այդպիսի հանրահավաք ինքը կկազմակերպի, բայց ես համոզված էի, որ կկազմակերպի։ Այս մարդը յան ազգանով Հայաստանում պատահական հայտնված ինչ որ էակ է, որի անթակույց ատելությունը այն ամենի նկատմամբ, ինչը հայ բառով է սկսվում, ապացուցվել է արդեն 3 տարի եւ դրանից էլ առաջ։ Որևէ մեկը չի կարող գալ եւ ասել, որ Նիկոլի այս կամ այն հայտարարությունը որոշակի փաստի վրա է հիմնված, որոշակի փաստարկում կա տակը, եւ սովորաբար այսի մարդիկ, երբ խոսում են հարթակներից, երբ խոսում են միջավայրում, անկախ իրենից ճղճղում են, ոմանք կարծում են, թե Նիկոլ Փաշինյանը անմեղսունակ է։ Ես հակառակն եմ կարծում։ Նիկոլ Փաշինյանը շիզոֆրենիայով չի տարապում։ Եթե դա շիզոֆրենիա է, ապա դա անթակույց ատելությունն է հայի, Հայաստանի, հայկականի նկատմամբ։ Ես չեմ ուզենա նորից խորանալ այն բոլոր փաստերի մեջ, որոնք Հայաստանը բերեցին, հասցրեցին անդունդի եզրին, գուցե արդեն անդունդի մեջ են նետում։ Այն ամենը, ինչ արեց Նիկոլ Փաշինյանը վերջին 3 տարում, որովհետև ուներ լծակներ, որովհետև անսահմանափակ իշխանություն տրվեց նրան, չի եղել մեր 6000-ամյա պատմության մեջ որևէ այլ տիրակալի օրոք, որևէ մեկի օրոք։ Եվ սա նշանակում է, որ մեր դարավոր ճշնամիները Նիկոլ Փաշինյանին բերելով, բազմեցնելով մեր գլխին, սա նույնպես այլևս ապացուցման կարիք չունի, որովհետև գրեթե աքսիոմատիկ ճշմարտություն է, բերեցին Հայաստանը կործանելու։ Ինչու՞։ Ես աշխարհաքաղաքակից չեմ։ Ես այնուամենայնիվ Հայաստանի պատմությանը որոշ չափով ծանոթ եմ։ Այն երկու տերությունները, որոնք անհրաժեշտ էին թուրանիզմի գաղափարով տարապողների համար, արդեն իրենց ենթակայության տակ են։ Ես բոլորովին չեմ վախենում ասել, որ մեկը Վրաստանն է, որ գրեթե ինքնիշխանության կորստի առջև է, եթե մի երկրի հնայի կեսից ավելին թուրքական կապիտալն է, դա նշանակում է երկիրը գնում է թուրքացման։ Ադրբեջանի մասին ասել ոչինչ պետք չէ, ամեն ինչ հայտնի է։ Գլխավոր արգելքը դժբախտաբար պատմականորեն դարձյալ մնում ենք մենք, եւ մարդիկ Նիկոլի ձեռքով կրակից շագանակներ են հանում։ Նրանք ուղակի քանդում են այս երկիրը, որովհետեւ հիշում եք, հայտնի թալիաթական միտքը մեկ հայ թողնել են այդ թանգարանում։ Նրանք շատ լավ գիտեն, որ այդ մեկ հայն էլ է իրենց համար վտանգավոր, եւ հնարավոր ամեն ինչ անում են Նիկոլի ձեռքով հայն ու հայկականը ոչնչացնելու։ Սա միայն իմ համոզմունքը չէ, սա հայոց մտավորականության ճնշող մեծամասնության համոզմունքն է, եւ բոլորը ասում են, ոչ թե իբրև միտք, ոչ թե իբրև հայտարարություն, այլ յուրաքանչյուրի խոսքի տակ բազմաթիվ փաստեր կան, եւ փաստարկել ալիևս կարծում եմ կարիք չկա։ Գլխավոր շտաբի հայտարարությունը, հա, նախ ինչպես եք գնահատում, արդեն շատերն ասում են, որ դանակն արդեն ոսկորին է հասել, եւ ստեղծված իրավիճակը, երբ վարչապետն ասում է, որ գլխավոր շտաբի հայտարարությունը ռազմական հեղաշրջման փորձ է, արդյոք այդպես է թե ոչ, ինչ սպասում։ Ես մեղմ ասած, այդ մարդուն, որը զբաղեցնում է այսօր ժամանակավոր պատահականորեն հայոց վարչապետի բարձր աթոռը, այդ մարդու խելքի նկատմամբ ես մեղմ ասած առանձնակի մեծ հավատ չունեմ, գրագիտության վերաբերյալ եւս, որովհետեւ քիչ թե շատ հեղաշրջումների պիտի հարգեր այդպիսի բարձր պաշտոնի պատահաբար ընկած լինելու համար։ Երբ ça բնութագրում է իբրև հեղաշրջում, պիտի պատասխանի մեկ հարցի. այդ գեներալներից որևէ մեկը թիկնապահներով մտել է վարչապետի գրասենյակ, բռնել է նրա օձիքից
եւ դուրս է շփրտել այդ գրասենյակից։ Դա կներ հեղաշրջում։ Հեղաշրջում անում են գերգախտի պայմաններում, ընդամենը մի քանի խիստ հավատարիմ մարդկանց միջոցով Պինոչետի հեղաշրջումից մինչև Հիտլերյան եւ իտալական բազմաթիվ հեղաշրջումները։ Երբ արդեն տվյալանձը զրկված է իշխանական լծակներից, նրանք կամ իշխանությունը հանձնում են քաղաքացիական կառույցներին, կամ իրենք շարունակում են ժամանակավոր մինչև ձևավորվում է իշխանություն։ Այս մարդիկ, որոնք Էրատոյի բունկերում եղած ժամանակ էրատոյացվել են, պայքարել են այդ էրատոյացման դեմ, չեն ունեցել լծակներ, այս մարդիկ չեն կարող իրենց տված երդմանն ընդդեմ գնալ, նրանք զինվորականներ են, բարձր աստիճան զինվորականներ են, նրանք երդվել են պաշտպանել իրենց հայրենիքը։ Հիմա ինձ համար մեկ է Ալիևի շատ ներողություն ոչ էկրանային բառի համար, Բաշի Բոզուկները կգան կմտնեն Հայաստանը կավերակեն, թե Նիկոլի Պայուսակները, ինձ համար կարևորն այն է, որ Հայաստանը ավերակվում է, եւ զինվորները շատ լավ գիտեն, որ ավերակվում է, այդ պատճառով էլ նրանք ամենաբարեկիրթ եղանակով, որպիսին մեղմ ասած այնքան էլ զինվորականներին բնորոշ չպիտի լիներ, ամենա բարեկիրթ եղանակով ասել են, եղբայր, վեր կաց, գնա այստեղից, մի այս երկիրը տար կործանման, որովհետև այն աղետը, որ դու բերել ես այս երկրի գլխին, դեռևս տասնամյակների անհրաժեշտություն ունի շտկելու համար։ Եվ հերթական մանիպուլացիան, այսինքն նիկոլականությունը, որով նա փորձում է վարկաբեկել հայոց բանակը, գիտեք ինչու, ասեմ, որովհետև այն ինչ աղետ ինքը որ բերեց հայոց բանակի գլխին, այդ աղետը բանակը վերջնականապես ոչնչացնել եւ կազմալուծել չկարողացավ, եւ դրանից խիստ դժգոհ է նրա յոլդաշը Ալիևը, որովհետև միայն նրա յոլդաշը, որը մի քիչ աղլիոր է, հիվանդ է, ուղղակի հայտարարեց, որ էլ Հայաստանին ինչու է բանակ պետք, էլ պատերազմ չկա որևէ մեկի դեմ, մինչդեռ մենք շատ լավ գիտենք, որ քանի գոյություն ունի թուրք ցեղը, Հայաստանը միշտ պատերազմի մեջ է, եւ նրանք ուզում են ոչնչացնել բանակը, դա նաեւ ես համարում եմ ուղերձ հղվածնիկ իր յոլդաշ Նիկոլի, որ բանակը ամբողջությամբ չես ոչնչացրել, ես ինչ է նշանակում, գեներալներ կան, որոնք հայրենասեր են, սրանք պիտի վերանան, եւ Նիկոլ անմիջապես գրեց գլխավոր շտաբի պետին աշխատանքից ազատման հրամանը, նրանք ձեռքի տված իրենց յոլդաշ լարով փորձում են գլխատել վերջնականապես բանակը, կիսով չէ, բանակը արդեն գլխատվել էր, հիմա փորձում են գլխատել եւ Հայաստանը բացել թուրք թաթարական Բաշիբոզուկների առաջ։ Սա է իմ կարծիքը։